լրություն, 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 պարոն Հակոբյան, իրոք, եթե տենց բան եք ասում, եւ բոլոր գործընկերներին, էլի, տենց անհասցե դուք ասեցիք, ես էլ ասում եմ, դուք եք արել դա։ Երբ որ բան եք ասում, բարի եղեք, առավել եւս եթե այդ ասածը դալիճում կարող է պրովոկացիա ընկալվել, անուն տվեք, անուն տվեք։ Լրություն, լրություն։ Սունեցիներին էիք բաժանում, Ղարաբաղցիներին էիք բաժանում, մենք գնացել մեռե ու կռիվ ենք արել, թե քաղաքական դաշտում, թե պատերազմում։ Լրություն, պարոն Մինասյան, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, ասում եմ, մի խանգարեք նիստը վարողին։ Լրություն դալիճում, դա դիմեք էթիկայի հանձնաժողով կստեղծեք, իմ հետ կապված, իմ հետ վարման կապ հետ կապված միակ իրավունքը, որը որ դուք ունեք, ձեր իսկ կողմից ընդունված օրենքով, էթիկայի հանձնաժողովն է։ Բարի եղեք, ստեղծեք հանձնաժողով։ Շարունակեք, պարոն Հակոբյան։ Լրություն դալիճում։ Սպիտակների սևերի ձեր թիմակիցը չգիսեց առաջ անգամ։ Իսկ նախկինները ով ասեց առաջ անգամ, որ մեկ նախկին եք դուք ներկա։ Չնայած դուք արդեն նախ դուք եք նախկին արդեն։ Լավ, մյուս հանգամանքին առադառնամ։ Նույն ձեր ծրագրում, նույն նախաբանում գրված է, որ բացի դատախազությունից, ոստիկանությունից, քնչական մարմիններից, իշխանության ճյուղ հանդիսանող անկախ դատական համակարգը, ուստեղ առանցքային խոսք է գրված, պիտի ամեն ինչ անի, որպեսզի կառավարության կողմից կյանքի կոչված նախագծերը, օրենքի նախագծերը կոչվեն կյանքի։ Այսինքն ժողովուրդ լուրջ է ասում, որ դատական համակարգը պետք է հիմա պիտի դա անի, ինչը որ ձեզ այո մասամբ այսօր հաջողվել է, դա պետք է փաստենք։ Այսօր իրավապահ մարմինները, որ իրականացնում են քրեական հետապնդում, ինչպես նաև իրանց վրա վերահսկողություն իրականացնող կառույցները, դարել են համակատարներ և մասամբ դարել այո դատարանը։ Արուշ Արուշանյան, Մխիթար Զաքարյան, Արտուր Սարգսյան, Մանվել Փարամազյան, Արամ Գասպարյան, այո, համբերեք, ես բոլորին հիշում եմ, ի տարբերություն ձեզ, և ձեզ հիշացնելու եմ այդ անունները, դու ձեզ խոսք եմ տալիս, դուք երկար եք հիշելու այս անունները, որտեղ իրանք քաղ բանտարկյալներ են։ Լրություն, լրություն, ասում եմ, բան շփշիշ շպրտեմ պարոն Օհանյանի պես, լրություն դալիճում, կտամ, կարող է գաս իմ տեղը վարես, ես քո տեղը լռեմ։ Ես ամենին ներողություն, Ժորջան, գործընկերներ ջան, մի րոպե։ Այս ամենին, եթե գումարում ենք ձեր ներկայացված կառավարության ծրագրի վերջի փոփոխությունները, այն են ՊՊՑ-ի անցնելը վարչապետի անմիջական հսկողության տակ, ինչով ես ենթադրում եմ երեկվա ղեկավարի պայլաձևներ բացատրվում, ինչ որ հաջողանալու պահեր էր ուզում ցուցաբերել, և ստեղծված նոր հակակոռուպցիոն կոմիտեի, սա հաստատուն քայլերով տանում է մեզ դեպի բռնապետություն իր բոլոր ատրիբուտներով։ Բայց դուք հաշվի չեք առնում, որ երկար չեք կարողանալու պոպուլիզմով, հաճելի բարերով, կենացներով և լոզունգներով ստեղծեք ծրագիր, կազմեք, որը կուրսային աշխատանքի տպավորություն է տվում, և դա կերցնեք նորից ժողովրդին, ամեն ինչ չափու սահման կա։ Արան, դու ես այդ տվա։ Լրություն, նստեք տեղներդ, նստեք տեղներդ, նստեք, նստեք տեղերդ։ Ընդմիջում, ընդմիջում, անջատեք։
Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, ես ցանկանում եմ նշել, թե ինչ տեղի ունեցավ քիչ առաջ ազգային ժողովի նիստերի դահլիճում. Ես պատասխանելով մեր հնդիմադիր գործընկերների վերջին երկու օրվա ընթացքում հնչող մեղադրանքներին, մեր քաղաքական թիմի և վարչապետի հասցեին, ակնարկեցի, թե ինչ է տեղի ունեցել վերջին 30 տարում, որպեսզի բոլորի համար և մեր հայրենակիցների համար պարզլինի, թե ինչ է տեղի ունեցել։ Եվ թվերով մանրամասն նշեցի, որ այս Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին, ում խմբակցությունները այստեղ նստած են և փորձում են ամբողջ մեղքը բարդել հեղափոխության վրա, նշեցի, որ մինչև հեղափոխությունը ռազմական դիսբալանսը Հայաստանի և Ադրբեջանի գնալով աճել է, և նաև այդ իմ ելույթի ժամանակ Սեյրան Օհանյանը նշեց, որ դուք բանակը քանդել եք կամ թալանել եք, սրան նման ինչ-որ արտահայտություն արեց, որին ի պատասխան, բայց ոչ Սեյրան Օհանյանի անունը նշելով կամ մատնացույց անելով նրան կամ ձեռքով նշելով նրան, ես հայտարարեցի, որ բոլոր այն ՊՆ նախարարները, ովքեր փողով կամ զանգով մարդ են բանակից ազատել, նրանք դավաճաններ են։ Ինչին ի պատասխան Սեյրան Օհանյանը շիշ շպրտեց իմ ուղղությամբ և ասեց, դավաճանները դուք եք։ Ես հիմա ուզում եմ շարունակել իմ ելույթը և այս տրամաբանության մեջ ասել, որ այս մեր բանակի խնդիրները, որոնց մեր բնակչությունը քաջատեյակ է, այնպես չի, որ ես այսօր այս ամբյունից հայտարարում եմ մեր ժողովրդի նորայմանով, որ փողով բանակից մարդ ազատվել։ Դա բոլորը գիտեն, բոլորը փաստա եղել, տարբեր ՊՆ նախարարների ժամանակ դրույքաչափերը տարբեր են եղել, բայց դա Հայաստանի պատմության մեջ եղել է փաստ, ոչ միայն փողով ազատելը, նաև փողով պաշտոնի նշանակելը, փողով կորպուսի հրամանատար նշանակելը, փողով կոչում տալը, դրանք նույնպես եղել են փողով, օրինակ ռազմական ոստիկանություն մարդուն ուղարկել, որոնդեղ ծառայի կամ ընդդեմից ազատելը, այսինքն սա համակարգված խնդիր է Հայաստանի Հանրապետությունում եղել, որը փաստ է, որի մասին բոլորը գիտեն, ցանկացած քաղաքացու հարցնես, ասես այս թվականին ոնց ա եղել, ինչ գնով են բանակից ազատվել կամ լավտեղ ծառայի, բոլորը կասեն, ու դա ա եղել, բանակը քանդող, կազմը քանդողը, բանակը ողնաշարիչ ջարդողը, որ բանակում ծառայել է սպայի համար եղել ա ոչ հեռանկարային, բազմաթիվ սպաներ ասում են, եթե դու սրա նրա բարեկամը չես, դու չես կարա աճես, դու չես կարա դառնաս գնդի հրամանատարի տեղակալ, գնդի հրամանատար, հետո կորպուսի հրամանատարի տեղակալ, կորպուսի հրամանատար, այսինքն այս աճը բանակում կանգնելա, ու մարդիկ շահագրգռված չեն եղել բանակում ծառայելու։